Սա իմ կյանքի հեքիաթն է։ Կիսավորբ Հիտլերը խլեց հայրիկիս, չճանաչեցի հայրիկիս, նկարներով եմ ճանաչում։ Իս ես եմ 39 թվականին Նախիջևանում նկարված։ Իմ տարիներ ապրածս կյանքի, ես չեմ գրի ձեր մասին ոչ մի բառ անթերի, շատ են խորհուրդ արել մենք իմ սիրտն ու ես միասին, որ նստենք ու առանձին մի երգ գրենք ձեր մասին։ 80 տարի ապրելուց հետո փորձում եմ թղթին հանձնել կյանքիս աղոտ ուրվագիծը, չէինի հաջողվել ապրել 2 դարերում, ես ապրել եմ 23 դարի առաջին կեսին, Ագրարային հետամնաց երկրում և շարունակում եմ ապրել 21-րդ դարի առաջին կեսին, երբ հրթիռներ են սրում դեպի տիեզերք։ Ինչ եմ ուզում ես աշխարից, իմ ուզածը այնքան է, քիչ, գնամ մանկան պարզ կարոտով, փարվեմ նորից լեռու գետին, մի անգամ էլ ոտքս դնեմ մանկությանս արահետին, որ տուն տանեմ մտքերիս հետ փրփուրները, որ օտանի, այնուհետև ինձ կյանքը թող իր այսօրվա հունով տարի։ Ամեն անգամ, երբ նստել եմ, գրեմ, արտասուք աչքերից սթափվել են, հիշելով ծանր տարիները։ Սիսիանի 8-ամյա դպրոցի, 2-րդ դասարանի ալբումն է, 65-66 ուստարվա, անցած տարի։ Առաջավոր աշակերտները դասանի գերազանցիկներն են, հիմա չկա ինքը, Լուիս Դառնա։ Իմ դասերը լրիվ ներկայացում էին, ներդրված էր և գրականություն, և երաժշտություն, և էկրանավորում էին։ Հազայնար 55-56 ուս տարի, ջոկատավարուհի Ռիմա Սիմոնյան։ Քանի տարի է, մոտ 70։ Լենինը, ես դպրոցն է, Սիսյանի, ես մեր դասարանն է, Ստալինը, Յորբագյորը։ Գեղեցիկը տեսնող ասում են, չէ, մասնակիցն է նրա արարմանը։ Տիկին Սիմոնյան այդ էությամբ և մայր, և խորհրդատու, և կոչումով մանկավար, իրոք։ Կապը պահպանվել է մեր, որովհետև չէր կարող չլինել այդ կապը, անգամ խորհրդատու Տիկին Սիմոնյանը երբեմն զանգահարում ենք, զրուցում ենք և ուսուցչի, այդ դա հաճելի է, երբեմն իմ աշխատավայր, որ գալիս է, թանգարան, ես հպարտորեն ասում եմ, իմ ուսուցչուհին է, ինքը փայտով, վատառողջ, երբեմն որ տեսնում եմ, «Վայ, Տիկին Սիմոնյան ինչպես է եկել, վատառողջ եք, չէ, Արփինե ջան, ես լավ եմ ինձ զգում, ես իրոք հպարտանում եմ, որ այո, իմ ուսուցչուհին է»։ Բայց ի՞նչ մարդ։ Երբ կողքինի դարդ ու ցավը դու չես հասկանալու։ Ինչ որտեղ էլ եթե կարող ես ինչ որ բանով մեղմացնել, եթե չանես էլ ինչ մարդ։ 5-րդ հարկից 15 անգամ իջնում եմ 4-րդ հարկ, այսինքն 20 աստիճան ու բարձրանում 15 անգամ, որպիսի ոտքերս չթուլանան և անկողին չընկնեմ։ Այդ իմ քայլելն է ինձ օգնել, որ հիմա կարողանում եմ քայլել։
Երեխեք ջան, եկեք հեստեղ։ Սիրում եք դպրոցը։ Այո։ Ապրեք։ Ապրեք։ Լավ սովորեք։ Լավ սովորեք, որ լավ մարդ դառնաք։ Իմացաք, երեխեք ջան։ Իմ երկարակեցության բանաձևը չափավոր սնվել է, մաքուր օդում լինելը, մարմնամարզություն կատարելը, ես մարմնամարզությունը դեռ պակաս ստեղն եմ սկսում, ոտքերիս թաթերից, մինչև գլուխս, հետո իջնում եմ ցած, մոտենում պատուհանին, բաց պատուհանի առջև եմ մարզանքս կատարում, մեկ եսպես, մեկ եսպես, մեկ եսպես, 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 եսպես. Սրանք իմ մարզանքներն է, բողնաշարով, թևերով, մատներով, տասնվեց անգամ, այսպես, սրանք արդեն արյան շրջանառությունը կարգավորող, հոտներիս, մատներիս, մինչև ձեռքերս, գլուխս, վիզս, ուսերս, սրանք է երկարակեցության գաղտնիք, շատ ակերություն պետք չի, նաև բանը, շնչառության բան եմ կատարում, մարզանքներ եմ կատարում, ուրեմն այսպես. Գլուխը մեկ, յոթ անգամ, եսպես, յոթ անգամ, եսպես, յոթ անգամ, եսպես. Սա օրինակ, ես պատրաստեցի, սա ինձ համար համարում եմ նորաձևություն։